Նոր քարոզաշարք են սկսում Տիրոջ կամքով։ Վերնագրված այսպես. ուսուցում հոգևոր եւ ֆիզիկական աշխարհների մասին։ Որքանով մենք ունենք պատկերացումներ հոգևոր աշխարհի վերաբերյալ։ Ես այս երկար տարիների ընթացքում, հոգևոր կյանքի տարիների ընթացքում տեսա մի հետաքրքիր բան։ Շատ հավատացյալներ հավատում են մի բանի, որի մասին այն ամենափոքրիկ անգամ պատկերացումները չունեն։ Շատերի մոտ կա հավատք, սակայն չկա գիտելիք, գիտություն։ Եվ շատերը հավատում են աներևույթ կյանքին, այդ հոգևոր աշխարհի գոյությանը հավատում են, սակայն չեն ճանաչում այն։ Չունեն պատկերացումներ, հասկացողություն հոգևոր աշխարհի վերաբերյալ։ Այդ իսկ պատճառով մտածեցի, որ սա գուցե եւ պետք է եւ կարիք է տալ այս ուսուցումը եկեղեցուն։ Պողոս առաքյալը Հռոմեացիներին ուղված նամակի առաջին գլխում ասում է այս խոսքերը 19-րդ համարից մինչ 23-րդ խոսքերում։ Բասնզի ինչ որ Աստծո մասին պետք է գիտենալ, իրենց մեջ հայտնի է, որովհետև Աստված անոնց հայտնեց։ Քանզի աներևույթ բաները աշխարհի սկզբեն ստեղծվածներով կիմացվեն, կտեսնվեն, այսինքն իր մշտնջենավոր զորությունը ու աստվածությունը, որպեսզի անպատասխանի մնան։ Թեև իրենք Աստված կճանչնային, բայց Աստծո պես չփառավորեցին կամ շնորհակալ չեղան, հապա իրենց խորհուրդներուն մեջ ունայնացան եւ սրտերնին անմտությունով խավարեցավ։ Իրենք իմաստուն ենք ասացին ու հիմարացան։ Եվ անեղծ Աստծո փառքը փոխեցին նմանեցնելով եղծանելի մարդու եւ թռչուններու եւ չորկոտանիներու եւ սողուններու պատկերին։ Աղոթենք։ Քաղցրու բարի մեր երկնավոր Սուրբ Հայր, խոնարհված սրտով գալիս ենք քո վեհության առջև, քանզի դու ես ճշմարիտ վեհը, դու ես ճշմարիտ վեհապառը, դու ես որ արժան ես ընդունելով ամեն փառքերի ու երկրպագության։ Շնորհակալ ենք ով Տեր, որ հավաքել ես քո զավակներին, ինչպես հավը իր ձագուկներին հավաքում իր թևերի ներքո պաշտպանելու, ջերմացնելու, սնելու համար, այդպես եւ Տեր շնորհակալ ենք, որ քո տաճարը դարձել է մեր բնակավայրը, քո տունը դարձել է մեր տունը, ուր որ քո Սուրբ Հոգիով մեզ ուսուցանում, կրթում ես, սովորեցնում ես եւ պատրաստում ես հավիտենության համար։ Խնդրում ենք հոգուտ ներկայություն ով Տեր, որ թևածի այստեղ խոսի ոչ թե մարդկային խոսքերով, այլ աստվածային խոսքերով, որովհետեւ այն ներթափանցելով մեր կյանքերից ներս տա մեզ իմաստություն, կյանք եւ պտուղ։ Հիսուսի սուրբ ու պատվական արյան արժանիքով եմ խնդրում Հայր։ Ամեն։ Առաքյալը կոտրելու համար հեթանոսական ընկալումները Աստծո վերաբերյալ նա մարդկային միտքը ուղղորդում է ճիշտ ուղղությամբ, ասելով, ցույց տալով, որ ինչ որ պետք էր Աստծո վերաբերյալ, հոգևորի վերաբերյալ, Աստված մարդկանց ժամանակին հայտնել է։ Սակայն
մարդիկ իրենց մտքերի մեջ, իրենց ուղեղի մեջ ունայնացան, սկսեցին հիմար բաներ մտածել, խորել եւ շեղվեցին ճշմարտությունից, որի արդյունքում Աստծո անեղծ փառքը եղծանելի մարդկային կենթանիների, չորքոտանիների, սողունների փառքի հետ փոխեցին։ Հիմա որ նայում ես ժամանակակից աշխարհին, տեսնում ես հատկապես քրիստոնյա կոչվող ժողովուրդներից մեջ, թեև թվում է, թե մենք անվանական կրում ենք քրիստոնյա կամ աստվածապաշտ անունը, անգամ կնքված ենք, մկրտված ենք, խաչ ենք կրում եւ այլն, թվում է, թե արտաքուստ մենք պետք է որ ճանաչած լինենք ճշմարիտ Աստվածնով է, իրական հոգևոր աշխարհն ինչ է, բայց երբ որ տեսնում ես պտուղներին, երբ որ տեսնում ես, որ աստվածային փառքը փոխվում է եղծանելի մարդուն փառավորելով, աստվածային փառքը մարդուն են տալիս, փառքը փողին են տալիս, փառքը նյութին են տալիս, եթե այն ժամանակ փառքը տալիս են սողուններին, չորքոտանիներին, հիմա չորքոտանիները մի քիչ զարգացել են, ոտի են կանգնել եւ երկոտանի են դարձել, բայց միևնույն է, ելի ստանում են մի բան, որին արժան չեն, այսինքն փառավորում, մեծարում։ Գալիս է նրանից, որ մարդիկ չեն ճանաչում, պարզապես չեն ճանաչում կամ գուցե չեն ուզում ճանաչել ինչ է իրենից ներկայացնում հոգևոր աշխարհը, հոգևոր իրականությունը։ Վասնզի ինչ որ Աստծո մասին պետք է գիտենալ, իրենց մեջ հայտնի է, որովհետև Աստված անոնց հայտնեց, քանզի աներևույթ բաները աշխարհի սկզբեն ստեղծվածներով կիմացվի, այսինքն մշտնջենավոր զորությունը ու աստվածությունը, որպեսզի անպատասխան մնան։ Եվ այսպես ուսուցում հոգևոր եւ ֆիզիկական աշխարհների մասին կա տեսանելի աշխարհ, երևույթական աշխարհ եւ կա աներևույթ աշխարհ։ Երևույթական աշխարհը դա ֆիզիկական աշխարհն է։ Գոյություն ունեն երկու աշխարհներ։ Նյութական աշխարհ եւ հոգևոր աշխարհ։ Ֆիզիկական աշխարհը դա մատերիայի բոլոր ձևերի ամբողջականությունն է, որպես մի միասնականություն։ Տիեզերքը որպես առանձին միավոր իր աստղերով, մոլորակներով, գալակտիկաներով եւ երկիր մոլորակը որպես այդ ամբողջականության մի մասնիկ իր բնությամբ, իր ծովերով, օվկիանոսներով, կենդանական աշխարհով եւ այլն եւ այլն։ Այս աշխարհը մենք կոչում ենք նյութական աշխարհ, ֆիզիկական աշխարհ։ Այս աշխարհը մենք ինչ որ չափով տեսնում ենք, ինչ որ չափով այն մեզ համար շոշափելի է եւ հնարավորինս հասկանում ենք կամ հնարավորինս ըմբռնում ենք, հնարավորինս, իհարկե շատ չնչին տոկոսն ենք մենք այն մեզ համար բացահայտել, շատ չնչին, գրեթե ոչինչ, այսպես ասեմ, մենք օրինակ տիեզերքն ավելի շատ ենք ուսումնասիրել, քան օվկիանոսները։ Մենք տիեզերքի մասին շատ ավելի բան գիտենք, քան օվկիանոսների մասին։ Մենք աստղերի մասին շատ ավելի բան գիտենք, քան կենդանիների մասին, միջատների մասին, ձկների մասին։ Նրանց կյանքի, կենսունակության մասին շատ ավելի քիչ բան գիտենք։ Բայց այնուամենայնիվ որոշ չափով, քանի որ այն մենք մեր 5 զգայարաններով կարողանում ենք տեսնել, զգալ, շոշափել, համտեսել, լսել, այն քիչ թե շատ մեզ համար հասկանալի է։ Սակայն գոյություն ունի նաև հոգևոր աշխարհ, եւ սա անուրանալի է։ Միայն այն փաստը, որ մենք չենք կարողանում մեր 5 զգայարաններով, աչքով, ականջով, շոշափելիքով, հոտոտելիքով եւ համտեսելով չենք կարողանում այն ընկալել, ըմբռնել, զգալ, դա դեռ չի նշանակում, որ այն չկա, այն գոյություն չունի։ Այն կա, այն գոյություն ունի եւ աշխարհի գրեթե բոլոր կրոնները խոսում են նրա մասին, նրա արկայության մասին։ Մեզ համար ճշմարտության չափանիշը Աստվածաշունչն է։ Ուստի մենք հոգևոր աշխարհի մասին գաղափար եւ ճանաչողության պետք է գանք եւ հասնում ենք Աստվածաշնչի միջոցով, ընկալելով որպես այն ճշմարտության աղբյուր։ Ըստ Աստվածաշնչյան ուսմունքի հոգևոր աշխարհը կար նախքան նյութական աշխարհը։
նախքան ֆիզիկական աշխարհը։ Ավելին Սուրբ Գիրքը սովորեցնում է, որ նյութական աշխարհը ծնունդ է առել հոգևոր աշխարհից։ Սուրբ Գիրքը մեզ սովորեցնում է, որ երևույթական աշխարհը աներևույթից է առաջացել։ Հոգևոր աշխարհն է, որ ծնունդ է տվել նյութական աշխարհին։ Մատերիային ծնունդ է տվել հոգևոր աշխարհը։ Այս աշխարհը շատերի համար անհասկանալի է, անըմբռնելի է, քանի որ մենք այն ցանկանում ենք հասկանալ մեր սահմանափակ մարդկային մտքով, ուղեղով կամ մեր հինգ զգայարաններով։ Այս Սուրբ Գիրքն ասում է, որ այն կա, որ այն գոյություն ունի, որ Աստված է ստեղծել նյութականը, որպեսզի մենք այդ նյութականի մեջ կարողանանք փնտրել հոգևորը, հավիտենականը, մարդու բնական վիճակը, ի սկզբանե նրա ստեղծման օրվանից նրա բնական վիճակը սա է, որ նա նյութականի մեջ, ապրելով նյութականի մեջ, նյութական աշխարհում պրպտի, փնտրի հավիտենականը, հոգևորը։ Եվ նյութական աշխարհը հոգևորի գոյության վառ ապացույցն է կամ վառ վկայությունն է։ Եթե անգամ Սուրբ Գիրքը գրված չլիներ, Դավիթ թագավորն ասում է, որ երկինքն Աստծո փառքն է պատմում։ Այսինքն ինչպես Սուրբ Գիրքն է մեզ Աստծո փառքը պատմում, չէ՞, այդպես է Սուրբ Գիրքը մեզ Աստծո փառքի մասին է հայտարարում, այդպես եւ երկինքը Աստծո փառքն է պատմում։ Այսինքն սա էլ մի այլ գրություն է, սա էլ Աստծո մատի գործն է, Աստծո ձեռքի գործն է։ Եվ տիեզերքը իր ողջ անհունությամբ խոսում է, վկայում է աներևույթի գոյության մասին։ Եվ մենք պետք է ազնիվ լինենք եւ ընդունենք այս փաստը։ Գործք առաքելոց 17-րդ գլուխ 24-ից 27 համարներում կարդում ենք, ասում է. Աստված, որ աշխարհը ստեղծեց եւ անոր մեջ բոլոր բաները, անիկա երկնքի ու երկրի տերն լալով ոչ ձեռագործ տաճարի մեջ կբնակվի, ոչ էլ մարդկանց ձեռքով կպաշտվի, բանի մը կարոտի պես, քանզի ինքը կուտա ամենուն կյանք ու շունչ եւ ամեն բան։ Ով է տալիս կյանք եւ շունչ եւ ամեն բան։ Աստված։ Բոլոր ազգերը մեկ արյունից արեց, որպեսզի բոլոր երկրի երեսին վրա բնակվեն, որոշված ժամանակներ հաստատեց ու անոնց բնակության սահմանները, այս ամեն ինչը Աստված տվեց, կյանք, շունչ, գոյություն եւ ամեն բան, բոլոր ազգերը մեկ արյունից արեց, որովհետեւ բոլոր երկրի երեսի վրա բնակվեն, որոշված ժամանակներ հաստատեց, կյանքի եւ մահվան ժամանակներն հաստատեց, ու նրանց բնակության սահմաններ ինչի համար գրված է Աստված փնտրելու, որպեսզի խարխափելով զինք գտնեն, թեպետ մեր ամեն մեկեն ալ հերու չէ։ Ֆիզիկական կյանքը, նյութական կյանքը, ֆիզիկական աշխարհը տրված է մեզ մարդ արարածներից եւ մենք ծնունդ ենք առել այս սահմանների մեջ, ժամանակի սահմանի մեջ, ծնունդ ենք առել մատերիայի այս աշխարհի մեջ, լեզուներ է տրվել, կյանք է տվել, շունչ է տվել, սնունդ է տվել, այսինքն բոլոր պայմանները երկիր մոլորակը մեզ համար պատրաստել է, որպեսզի մենք ապրենք։ Տիեզերքում դժվար թե գտնվի մեկ այլ միջավայր, որտեղ ամեն բան այսպես 100%-ով համահունչ է եւ համադրված է, որպեսզի այնտեղ ծնունդ առնի կյանք եւ
այսպես ներդաշնակ ընթանակ կյանքի գոյությունը։ Գոնե մեզ ծանոթ մոլորակների ներկայիս ուսումնասիրությունները մեզ տալիս են այն տեղեկությունը, որ պարզապես հնարավոր չէ այնտեղ բնական կյանքը, մարդկային կյանքի գոյությունը, դա չկա, գոյություն չունի, ըրմիջայինը հայտնաբերված չէ, այդպիսի մի միջավայր մեզ ծանոթ տիեզերքում։ Բայց երկիր մոլորակս ամեն բան 100% այնպես է ծրագրված, այնպեսի հրաշալի կերպով է մտածված, որտեղ կա կյանք եւ գոյություն։ Ինչու համար։ Անիմաստ։ Սա անիմաստ գոյություն է։ Սա անիմաստ գոյություն չի կարող լինել։ Քեզ տա գոյության կատարյալ պայմաններ, ծնվելու, ապրելու կատարյալ պայմաններ տա քեզ այս աշխարհը, որի մեջ մենք ծնունդ ենք առել, եւ ուղղակի քեզ տանի դեպի ոչնչություն, դեպի ոչնչացում։ Մի քիչ անըմբռնելի է, անհասկանալի է սա։ Հիմա մեզ մեր հավատքը, մեր կրոնը ուսուցանում է, որ այս ամեն ինչը տրված է մեզ, որովհետեւ մենք Աստված փնտրենք։ Աստված փնտրենք եւ մեզ ասում է, որ մեզանից հեռու չէ նա։ Չէ, հաջորդի խոսքն ասում է, որովհետեւ խարխափելով զինք գտնենք, թեպետ մեր ամեն մեկին էլ հեռու չէ։ Ի տարբերություն շատ այլ կրոնների, որ ուսուցանում են, որ Աստված ճիշտ է ինքն է ստեղծել երկիրը, մարդկությունը ինքն է ստեղծել, բայց ինքը անհասանելի է մարդու մտքի համար, անհասանելի է մարդու համար եւ ինքը առնչություն չունի մարդու հետ։ Տրված է մեզ այս ամեն ինչը, ապրեք, ձգտեք դեպի կատարելության եւ այլ, բայց ինքը մարդու հետ չունի շփում, հաղորդակցություն չունի։ Իսկ քրիստոնեական հավատքը մեզ ուսուցանում է, որ Աստված մեզանից հեռու չէ։ Մեզ պետք է միայն փնտրել նրան, որովհետև Տեր Հիսուսն էլ ասեց, ով որ փնտրի նա կգտնի, ով որ խնդրի կտրվի նրան, ով որ դուռը թակի կբացվի նրան։ Սա նշանակում է նա շատ մոտ է։ Եվ որպես բանական էակներ ի տարբերություն կյանքի այլ ձևերի, կենթանական աշխարհի միաբջիջ, երկբջիջ, մյուսը, մենք մարտարարածներս բանական էակներ ենք։ Ու մեր բանականությունը պետք է արտահայտվի, գոնե պետք է արտահայտվի սրանում, որ այս ամեն ինչը ինձ որպես շնոր պարգև տրված է, ինչ որ մեկի կողմից։ Ինչ որ մեկի կողմից։ Երեխան, երբ որ ծնունդ է առնում, նա չունի այդ գիտակցությունը, թե ով է իրեն խնամում, ով է իրեն պաշտպանում, ով է իրեն սնում, չէ՞, ով է իր համար հոգ տանում եւ այլն, չունի, բայց քանի որ նա բանական էակ է, ի տարբերություն կենթանիների, հա, կենթանին կարող է մի քանի տարի հետո ուտ իր մորը։ Հա, բայց մենք որպես բանական էակներ որոշակի գիտակցության մակարդակի պետք է գանք չուտելու մեր Աստծուն, չոչնչացնելու նրան։ Ասում է, սուբյեկտն ասում է, ամբարիշտ իր սրտի մեջ ասած Աստված չկա։ Ամբարիշտ իր սրտի մեջ, այսինքն սա որոշում է։ Ոչ թե նա եկավ այդ համոզման, ոչ թե նա չգտավ պետք եղած ապացույցները, պետք եղած փաստերը, որոնք կվկային Աստծո գոյության մասին, այլ նա պարզապես իր սրտի մեջ որոշում կայացրեց, ինչու, որովհետև իր ուղիները, իր մտքերն, իր գաղափարները ամբարիշտ էին, մեղավոր էին, եւ Աստծո գաղափարը, հոգևորի գաղափարը եւ իր նախընտրած կյանքի արժեքները եւ ուղին իրար հետ համաունչ չէին կարող ընթանալ։ Դրա համար ավելի լավ է մերժել հոգևորի գոյությունը, մերժել Աստծո գոյությունը, որ այդ միտքը, այդ գաղափարը շարունակ քեզ չտանջի։
Հասկանում եք ինչի մասին ենք խոսում։ Աստված փնտրելու, այսինքն Աստված կյանքը ստեղծեց, Աստված այս նյութական աշխարհը մեզ տվեց, մեզ շնորհեց, մեզ ծնունդ տվեց այստեղ, որովհետեւ մենք սրա մեջ փնտրենք հոգևորը, փնտրենք հավիտենականը։ Ուրեմն մարդն ունի հատկություններ, որպես բանական էակ, որոնցով միայն ինքն է օժտված, եւ դա վկայում է նրա հոգևոր ծագման մասին։ Մենք մարտարարածներս ունենք հատկություններ, որոնք որ միայն բնորոշ են մեզ, մարտարարածներիս, եւ մենք ենք որ կոչված ենք բանական էակներ, մտավոր էակներ, որոնք որ խորելու, խոկալու, պրպտելու ունակություն ունեն։ Ոչ միայն նրանք ապրում են իրենց ֆիզիոլոգիական պահանջները բավարարելու համար, ինչպես կենթանական աշխարհի մյուս տեսակները, այլ մեզ շնորհված է հատկություններ, որոնք որ տարբերվում են կենթանական աշխարհի այլ ներկայացուցիչներից, եւ այդ հատկություններն են, որոնք որ մեզ շնորհվել են, որպեսզի մենք փնտրենք հոգևոր աշխարհը, այլ մի բան։ Մարդը որպես հոգևոր էակ միշտ ձգտել է ճանաչել մատերիայից այն կողմ եղած աշխարհը, որը մենք կոչում ենք հոգևոր աշխարհ։ Սա անուրանալի է։ Բոլոր դարերի մեջ, բոլոր մայրցամաքներում, ամեն ուրեք, ուր որ եղել է կա մարդ տեսակը, կապ չունի դա հյուսիսային Ամերիկայում է, հարավային Ամերիկայում է, Աֆրիկայում, որ անապատներում, որ ջունգլիներում, որ տափաստաններում, Հնդկաստան կլինի, Ճապոնիա կլինի, Ռուսաստան կլինի, Սիբիրում կլինի, կարևոր չէ, ամեն ուրեք, ուր որ կա մարդ էակը, մարդ տեսակը, նա միշտ փորձել է հասկանալ մատերիայից այն կողմ գոյություն ունեցող աշխարհը։ Եվ մեզ Սուրբ Գիրքը տալիս է այդ հնարավորությունը։ Սուրբ Գիրքը մեզ սովորեցնում է, հայտնի է դարձնում մեզ հոգևոր աշխարհի գոյությունը։ Եվ սա կարևոր բան է, որովհետեւ մենք աստվածային փառքը մի օր չփոխենք երկ օտանիների փառքի հետ, չորք օտանիների փառքի հետ, չնայած հիմա այնպես տեսակներ կան 10 ոտանի կա, 8 ոտանի կա, կարող է 2 ոտանի է, բայց տարբեր երեսանի կան, երկ երեսանի կա, 4 երեսանի կա, մանավանդ հիմա որ ընտրությունները մոտենում են, արդեն այդ երեսները սկսում են կամաց բացահայտվել։ Հա, այդպես տարբեր երեսանի տեսակներ կան եւ այլն։ Հիմա որպեսզի մենք այս ամենի մեջ չկորցնենք մեր դեմքը չկորցնենք ու օրինակ չվերածվենք սողունի։ Գիտեք, մարդիկան օրինակ իրանց կյանքով, իրանց տեսակով փաստում են, որ իրենք այո ժամանակին օրինակ ծովից դուրս են եկել ու տենց սողալով գնացել են դեպի ծառերը եւ ծառերը մագլցելով կամաց դարձել են կապիկ ու կապիկից հետո դարձել են մարդ։ Բայց մենք տեսնում ենք, որ հակառակ էֆեկտն է տեղի ունենում։ Ուրեմն որպեսզի մենք չկորցնենք մեր մարդկային կերպարը, հասկանում եք ինչ ենք խոսում։ Որպեսզի մենք չկորցնենք մեր մարդկային կերպարը, մեր վեհ, բարձր տեսակը, մենք պետք է գանք այս աղբյուրին, սիրելիներ։ Սա կրոնի մասին չէ, սա եկեղեցական ուղղության, պատկանելության մասին չէ, որ եկեղեցու ուզում ես այցելի, քո գործն է, քո որոշելիքն է, բայց շատ կարևոր է, որ դու հասկանաս այս հոգևոր աշխարհը ինչ է իրենից ներկայացնում եւ ինչ է սպասում ինձանից եւ քեզանից, որպես վեհ, բարձր ստեղծագործություն, որպես Աստծո ստեղծագործությունը։ Եվ այսպես, առաջին ճշմարտությունը, որ ուզում եմ ձեզ փոխանցել, սա է, եթե մենք հետաքրքրված չենք եւ չենք ձգտում ճանաչել հոգևոր աշխարհի կառուցվածքը, մենք անշուշտ մի օր առերեսվելու ենք նրա հետ եւ կրելու ենք հետևանքներ։ Սա կարևոր հայտարարություն է եւ ուզում եմ ուշադրություն դարձնենք։ Եթե մենք հետաքրքրված չենք եւ չենք ձգտում ճանաչել հոգևոր աշխարհի կառուցվածքը,
Մենք անշուշտ մի օր առերեսվելու ենք նրա հետ եւ կրելու ենք հետևանքները։ Կարևոր է որ մենք սա գիտակցենք։ Մերժելով, չհետաքրքրվելով, ցանկություն չունենալով ճանաչելու, սա մեզ չի հեռացնում պատասխանատվությունից, չի հեռացնում հետևանքներից։ Մենք չենք կարող որպես բանական էակներ վերածվելու ջայլամների։ Մենք չենք կարող մեր գլուխը մտցնել հողի մեջ եւ կարծել, որ վերջ ամենից վերջացավ, գոյություն չունի, վտանգ գոյություն չունի, դուրսի աշխարհ գոյություն չունի, ինչ որ կա, այնա ինչ որ իմ աչքի հիմա տեսնում եմ կամ իրականում չի տեսնում։ Այդ մութը, այդ խավարը։ Այդպես չի, դուրս ահագին բան է կատարվում։ Մեծ Սուրբ Գիրքը սովորեցնում է Եբրայեցիս 9:27-ն ասում է. «Եվ ինչպես մարդկանց սահմանված է մեկ անգամ մեռնել, եւ անկե ետքը դատաստան»։ Ուրեմն Սուրբ Գիրքն ասում է, որ մենք մի օր առերեսվելու ենք այդ հոգևոր աշխարհի հետ։ Անշուշտ առերեսվելու ենք։ Դա սահմանված է։ Այն Աստվածը, որը արարել է մատերիան, նյութական աշխարհը, այդ Աստվածը նույն կերպ եւ սահմանել է մարդու հետ հանդիպման օր։ Եթե մեզ համար, մարդ արարածներիս համար, մեր մարդկային մտքի համար մահը դա ոչնչացում է, մահը դա փոսին հանձնվել է, հողին հանձնվել է, Աստվածաշունչը մեզ ասում է, որ ոչ, դա ավարտ չէ, դա սկիզբն է։ Դա անցում է դեպի այլ աշխարհ։ Ճիշտ այնպես, ինչպես երեխան մոր որովայնի մեջ ծնունդ է առնում, ձևավորվում է, չէ՞։ Իսկն կա, ինչ մեկ Գործառաքելոցի մեջ կա, ասում է Աստված սահմանեց ժամանակներ։ Ամեն ինչի ժամանակը կա, չէ՞։ Նույնպես եւ ծննդյան ժամանակը կա, ծնունդի ժամանակը կա։ Հղիության, ձևավորման, կազմավորման ժամանակը կա, չէ՞։ Հետո գալիս է լույս աշխարհ գալու ժամանակը։ Հիմա երեխան իր մոր որովայնում կարող է իրեն շատ հարմարավետ է զգում։ Ընդհանրապես երեխայի այդ ճիչը, երեխայի լացով որ նա ծնունդ է առնում, ինչու, որովհետև նա դուրս է գալիս իր հարմարավետ կյանքի պայմաններից, որին ինքը սովոր էր արդեն։ Ինչ որ մի ժամանակաշրջան ինքը սովոր էր եւ այնտեղ ինքը ձևավորվել էր եւ այնտեղ ինքը ապրում էր, ինքը գաղափար չուներ, ամբողջական պատկերացում չուներ իրեն կրողի մասին, չէ՞։ Սակայն ամեն օր սնվում էր նրանից։ Սակայն նա տեղաշարժվում էր նրա շնորհիվ։ Նա ապրում էր, նա իր գոյությունը պահպանում էր նրա շնորհիվ, ով կրում էր նրան։ Եվ երբ որ սահմանված ժամանակը եկավ, նա դուրս եկավ իր միջավայրից եւ հայտնվեց մեկ այլ միջավայրում։ Այս աշխարհում, որտեղ նա զրկվում է պորտալարից, որից առնում էր սնունդը, զրկվում է այն ջրերից, որի մեջ ինքը ապրում էր, ձևավորում էր եւ իրեն հարմարավետ էր զգում, ինքը հայտնում է լրիվ ուրիշ մի աշխարհի մեջ, լրիվ ուրիշ օրենքներ, լրիվ ուրիշ պայմաններ, եւ հանկարծ նա հայտնվում է նրա գրկում, ով նրան ծնունդ էր տվել, ով նրան կրում էր։ Հիմա երբ որ Սուրբ Գիրքն ասում է մարդկանց սահմանված է մեկ անգամ մեռնել, դրանից հետո դատաստան, հիմա մենք մեռնել բառը, մահ բառը շատ էսպես լացով ենք ընդունում, ինչպես երեխան է լացով հրաժեշտ տալիս իր մոր որովայնին, որտեղ որ ինքը ծնունդ է առել, որտեղ ինքը ինչ որ շրջան ապրել է, լացում է, էլի իր համար ցավոտ է դա, ոնց կարել է թողնել այդ միջավայրը ու գնալ մի անհայտություն։
գուցե ինքը ենթագիտակցաբար է լացում իմանալով ուր է գալիս այդպես եւ այս երկիր մոլորակ այս մատերիայի աշխարհը տեսանելի աշխարհը այս նյութական աշխարհը դա էլ մի ծնողական կներեք արտահայտության համար ծնողական մի արգանդ է որի մեջ մենք մարտարարածներս եկել ենք մի ձևից անցել ենք ուրիշ մի ձևի եւ ինչ որ մի շրջան, ինչ որ սահմանված մի ժամանակ կա, որ մենք այստեղ պետք է ապրենք, ձևավորվենք եւ ամենակարևորը պատրաստվենք անցնելու երրորդ մի ձևի։ Ուրիշ մի ձևի։ Այդ ձևը հավիտենական կյանք է, հավիտենական գոյություն է։ Հավիտենական աշխարհ է։ Հոգևոր աշխարհն է այն։ Ոստի մենք չենք կարող չհետաքրքրվել, չենք կարող մերժել, ճանաչել հոգևոր աշխարհի կառուցվածքը։ Մեզ Աստված տվել է միտք, մեզ Աստված տվել է ուղեղ, մեզ Աստված տվել է բանականություն, որովհետեւ մենք ճանաչենք այդ աշխարհը։ Հասկանանք նրա գոյության մասին ուսուցումը Աստվածաշնչի։ Քանի որ մենք անշուշտ մի օր առերեսվելու ենք նրա հետ։ Եվ կրելու ենք հետևանքներ։ Մարդկանց սահմանված է մեկ անգամ մեռնել, եւ դրանից հետո, այդ տեսնում եք արդեն այսքանը, որ ասում է եւ դրանից հետո, սա բավական է, որ մենք որպես բանական էակներ սկսենք ճանաչել, ուսումնասիրել ու չասենք, թե կյանքը մենակ էսա էլի կեր, խմի, վաղը մեռնել կա։ Այդ խապկանքը, որ գերեզմանը վերջն է, ամեն բանի ավարտն է, սա սատանայի սուտն է։ Կա առերեսում, Աստծո այդ առերեսում գոյություն ունի, եւ Սուրբ Գիրքը այն կոչում է դատաստան։ Այսինքն Աստծո առաջ կանգնել կա։ Չես կարա դու անաստական կյանքով ապրես, քեզ համարես կենթանական աշխարհի մի վառ ներկայացուցիչ եւ լոկ ապրես միայն քո զգայարաններով եւ քո ֆիզիկական, ֆիզիոլոգիական պահանջներդ բավարարելով առանց մտածելու հոգեվորի գոյության մասին եւ մտածելով որ դրանով դու փախուստ ես տալիս հավանական հանդիպումից հոգեվոր աշխարհի հետ։ Դա այդպես չի։ Ինչպես ոչ մի երեխա իր սահմանված ժամկետից ավել չի կարող իր կյանքի գոյությունը պահպանել իր մոր որովայնում։ Չէ, չի կարա։ Հիմա տեսեք, բժիշկներն ասում են, ասենք 40 շաբաթ։ Չէ, 40 շաբաթ է այդ ժամանակահատվածը, որ երեխան կարա մոր որովայնում ապրի։ Բայց երբեմն դեպքեր են լինում 40 շաբաթ 2 օր։ Երբեմն լինում է անգամ 40 շաբաթ, անգամ մի շաբաթ էլ ավել, 41 շաբաթ։ Այսինքն ինչ որ մի ժամանակաշրջան կա, այո, մեկի մոտ մի քիչ շուտ է, տերվռազներն էլ կան, որ չեն դիմանում, մամային ենքան են սիրում, կարոտում, 7 ամիս հետո գալիս են մամայի գիրկը։ Հա մեկի մոտ մի քիչ շուտ է, մեկը մի քիչ շուտ է հայտնվում, այդ առերեսումը, այդ հանդիպումը տեղի ունենում, մեկը մի քիչ ուշ, բայց գլոբալ առումով, տեսեք, մենք մարդկորեն ասում ենք երիտասարդեր շուտ գնաց, կամ ինչի են մեկը երկար, բայց ինչ որ սահմանված ժամկետ կա, հա, ոմանց մոտ մի քանի օր շուտ է, մի քանի օր հետո ուշ է, այսպես ասենք, հա, ճակերտավոր, բայց միևնույն է, նույն սահմանված ժամկետի մեջ է գլոբալ առումով։ Այդ է մարդուս կյանքի տևողությունը։ Չէ, Մովսես Աստծոծարան ասում է, ինչ է մարդու կյանքը, չէ, 70, եթե ուժով ապրի 80, եթե ուժով ապրի, հա, ասենք թե չկերար, չխմեցիր, այսպես էս չկերար, այն չկերար, ընտրություն կատարեցիր, չգիտեմ, բանջարեղենից, էսրանից, այնրանից եւ այլն, լավ է, ուժով ապրեցիր, ամեն օր գնացիր, ֆիզիկական ինչ որ մարզանքներ կատարեցիր, սպորտ սրահներ այցելեցիր, վազեցիր, հեծանի, վեսկոմ, մենկոմ եւ այլն, մի քիչ ուժով ապրեցիր 80 կամ 100 թող լինի, ոչինչ, բայց միևնույնն է, այդ առերեսումը տեղի է ունենալու։ Աստծո առաջ մի օր մենք կանգնելու ենք, հոգևոր աշխարհը կա, գոյություն ունի, ընդունենք, չընդունենք, մերժենք կամ
որևէ մի կերպ մենք փորձենք հակառակվել եւ այլն, միև նույնն է այդ հանդիպումը տեղի ունենալու։ Ես հավատում եմ այս գրքին։ Այն վաղուց պետքա չլիներ, այն վաղուց ոչնչացված պետքա լիներ, որովհետեւ աշխարհիս վրա ամենաշատ թշնամիներ ունեցող գիրքը դա Սուրբ գիրքն է եղել։ Եթե ուսումնասիրեք պատմությունը, Սուրբ գիրքը ամենաշատ հալածված, ամենաշատ այրված, ամենաշատ թշնամի ունեցող գիրքն է եղել, բայց առ այսօր այն կա եւ մեր Տեր Հիսուսն ասաց երկինք երկիր կանցնի, բայց այս խոսքերից մեկ նշանագիր անգամ չի անցնի։ Եվ ճիշտ նույն կերպով, ինչպես որ ասվել է, ինչպես որ խոսվել է, առ այսօր այն կա, ինչու, որովհետեւ այն Աստծո սիրո նամակն է ուղղված մեզ մարդ արարածներից, որպեսզի այն լուսավորի մեր խավարած միտքը, որպեսզի մենք մեր մտքերի մեջ, ինչպես Հռոմեացիս նամակի մեջ կարդացինք, չունայնանանք եւ Աստծո անեղծ փառքը չփոխենք սողունների եւ չորսոտանիների կամ երկոտանիների հետ, չփոխենք, որպեսզի այդ հիմարության ծուղակը չընկնենք։ Ինչքան մարդ ապրում այսօր այդ հիմարության ծուղակում, որովհետև չուզում ճանաչի հոգևորի գոյությունը։ Երկրորդ կարևոր մի ճշմարտություն, որ ուզում եմ ձեզ փոխանցել։ Հոգևոր աշխարհը արձագանքում է այն ամենին, ինչը կատարվում է նյութական աշխարհում։ Սա կարևոր է հասկանալ։ Եթե մենք սա հասկանանք, մենք շատ ավելի ուշադիր կլինենք մեր գործողություններում աշխարհիս վրա։ Հոգևոր աշխարհի մասին, նրա գոյության մասին գիտելիքները մեր հետաքրքրասիրությունները բավարարելու համար չեն միայն։ Որ մենք լոկ միայն իմանանք, որ գիտես, sense բան կա, ինչ հետաքրքիր է եւ այլն, այս կողմ այն կողմ։ Չէ, մենք պետք է նաեւ ընդունենք, որ հասկանանք, որ այն ինչ որ տեղի է ունենում նյութական աշխարհիս վրա, այն անպայման իր արձագանքն է գտնում հոգևոր աշխարհում։ Ինչպես եւ հոգևոր աշխարհում տեղ ունեցողը իր արձագանքն է թողնում նյութական աշխարհիս վրա։ Տեսեք, երկու հատվածներ, որ ցանկանում եմ ձեզ հետ բաժնեկցել, մեկը Գաղատացիս նամակի մեջ է գրված, Գաղատացիս 6, 7 եւ 8, մի խաբվեք, Աստված ծաղր չլար։ Վասնզի ինչ որ մարդ կսերմանե, նույնը պիտի հնձե։ Նա որ իր մարմնին կսերմանե, այն մարմնից ապականություն պիտի հնձե, ու նա որ իր հոգին սերմանե, այն հոգին հավիտենական կյանք պիտի հնձե։ Երբ որ ասում է մի խաբվեք, Աստված չի ծաղրվում, նկատի ունի մի հավատացեք այն ստին, որ հոգևոր աշխարհ գոյություն չունի, երկրորդ մի հավատացեք այն ստին, որ հոգևոր աշխարհը չի արձագանքում են ամենին ինչ տեղի ունենում նյութական աշխարհիս վրա։ Մի խաբեք, սա սուտ է։ Հնարավոր չէ Աստծուն ծաղրել։ Եվ հաջորդիվ ասում է մարդ ինչ որ սերմանի կամ ինչ որ ցանի, այն էլ կհնձի։ Եթե մարմնի վրա ես սերմանում կամ մարմնի վրա ես քո ներդրումը կատարում, մարմնիդ համար ես ամբողջությամբ ապրում, այդ մարմնից էլ ապականություն ես հնձելու։ Երբ որ հոգևորի մեջ ես քո ներդրումն անում կամ հոգևորի վրա ես սերմանում, հոգևորի մեջ ես սերմանում, այդ հոգևորից էլ հնձելու ես, ասում է, հավիտենական կյանք։ Սա կարևոր օրինաչափություն է, որ մենք պետք է հասկանանք։ Սա կարևոր օրինաչափություն է։ Եթե դու կարևորություն ես տալիս միայն մարմնին կամ հիմնականում մարմնականին ես կարևորություն տալիս այս աշխարհի վրա, թող չզարմացնի քեզ այն փաստը, որ այդ մարմնից հնձելու ես միայն ապականություն։ Դա այդպես է։ Եթե քո ամբողջ հետաքրքրությունը այս կյանքում մենակ նյութականն է, նյութական աշխարհն է,
քո ամբողջ ուժդ, էներգիադ, ռեսուրսներդ, ժամանակդ, ամեն բան դու հիմնականում ներդնում ես մենակ այս նյութական աշխարհի վրա, այս նյութական աշխարհի համար, արդյունքը, հետևանքը լինելու է անպայման եւ դա լինելու է ապականություն։ Որովհետեւ այս աշխարհում ամեն ինչ փտտելու ենթակա է։ Մենք անցյալի մնացորդների, անցյալի փտտածի վրա ենք քայլում։ Երկիրս այս սերունդը, այսօրվա սերունդը, հա, 2026 թվականի բնակչությունը ապրում է անցյալի թողած այդ փտտած մատերիայի վրա։ Մենք քայլում ենք համատարած գերեզմանների վրա, դա կարևոր չի արդեն, դա կյանքի ինչ ձևեր են։ Անցյալը ուր է։ Անցյալը հողի տակ է։ Չէ՞։ Անցյալի ծառերն ուր են, անցյալի տերևներն ուր են, անցյալի կենդանիներն ուր են, անցյալի հարստությունն ուր է։ Մի քանի քարից մնացած մի քանի հարստություն ողջ է մնացել, աշխարհից աշխարհ ենք ճամփորդում, որ անցյալից մի քանի բան տեսնենք։ Հենց այդքանը չի եղել, չէ՞։ Այն ինչը որ հիմա մենք կառուցում ենք, մեր շենքեր, տները, փողը, այն, անցնելու է մի որոշ ժամանակ, սահմանված ժամանակներ են գալու, որ դա էլ դառնա էլի հող։ Վերածվելու էլի գերեզմանի։ Այդ ինչի մեջ որ մենք ներդնում ենք, այդ նյութականի մեջ որ մենք այդքան ամեն ինչ ներդնում ենք, դա էլ որոշ ժամանակ հետո վերածվելու է հողի է վերածվելու։ Եվ հետո գալու է մի հատ ուրիշ սերունդ։ Մեր նման էլի մարդիկ են լինելու, մի քիչ մազերը ուրիշ գույն կլինի, մի քիչ աչքերը ուրիշ գույն գուցե լինի, գալու է ուրիշ մի հատ սերունդ եւ այդ ուրիշ սերունդը քայլի մեր թողած փոշու մնացորդի վրա։ Ուրեմն գլոբալ իմաստով անակնկալ թող չլինի, որ եթե մարմնի մեջ ենք սերմանում, այդ մարմնից հնձելու ենք ինչ։ Ապականություն։ Բայց եթե մենք բավականաչափ իմաստուն գտնվեցինք, լուսավորվեցինք Աստծո խոսքով, Աստծո պատգամներով լուսավորվեցինք եւ հասկացանք, որ իմաստությունը բարբնականից առավել ինվեստիցիա անել, ներդրում անել հոգեվորի մեջ, հոգեվորը կարևորել, հոգեվորին ավելի շատ ժամանակ տալ, հոգեվորի մեջ ավելի փնտրտուք եւ գիտելիք դնել, սեր դնել, հոգի դնել, պրպտում, հոգեվորի մեջ այդ ինվեստիցիան անել։ Այդ հոգեվորից ասում է մարդը հնձելու է հավիտենական կյանք։ Այս պարզ ճշմարտությունը միթե դժվար է հասկանալ։ Չէ՞ որ երևույթական աշխարհը ինքնին վկայում է աներևույթի մասին։ Մենք որպես բանական էակներ դժվարանում ենք դա անցնել։ Դժվարանում ենք դա հասկանալ։ Դա դու որ այսօր ալարել ես գաս եկեղեցի։ Դու որ այսօր հավես չունես, դու որ ասես լավ այսօր մի քիչ հանգստանամ, ինչու համար հանգստանաս, որ երկուշաբթի օրը էլի գնաս, էլի մարմնականի մեջ քո ներդրումը տանես, որը վաղը փոշի է դառնալու։ Դու ընդամենը քո վաղվա ուտելու համար եւ այն կերածդ արտակնոց ուղարկելու համար դու վատնում ես քո ողջ կյանքը։ Ու դու ժամանակ չունես հոգեվորի մեջ մի քիչ ներդրում անելու։ Եվ այդ ներդրումն ի՞նչ է ուզում քեզանից եւ ինձանից Աստված։ Սիրտ, խելք, ժամանակ։ Չունես։ Չունենք։ Չունենք։ Սիրտը հավատալու համար, խելքը պրպտելու, ուսումնասիրելու, սովորելու համար, ժամանակը տրամադրելու համար, որ այդ ամեն ինչը լինի։ Էս չի մեզանից ուզում։ Նա ով որ իր սիրտը տրամադրել է, Աստված նրան իմաստություն է տալիս։ Ոտերին էլ ուժ է տալիս, որ այդ ժամանակը ճիշտ բանի մեջ ներդնի։ Թե չէ, այդպես անընդհատ կարելի ասել, հո այսօր ժամանակ չունեմ, այսօր բան միշտ ինչ որ պատճառներ ունենք Տիրոջ տուն չգալու, Աստծո խոսք չկարդալու, չճանաչելու հավիտենականը։ Նորմալ է, եւ Աստված սրա համար ոչ մեկից չի դատում։ Պարզապես մենք պետք է իմանանք ինչի մեջ որ մենք դնում ենք մեր ներդրումը
Եթե մարմնի մեջ մարմնականի հոգևորի համար չունենք, այդ հետևանքը մենք քաշելու ենք։ Հասկանում եք, Աստված չի պատժում։ Աստված չի պատժում, բայց գործում են հոգևոր աշխարհի օրենքները։ Այդ նույն օրենքը գործում է նաև աշխարհիս վրա։ Դու եթե ծորենի սերմ ցանես, գարի դուրս կգա, գարի ցանես ծորեն դուրս կգա։ Դու որ խնձորի ծառ տնկես, բանան պտուղ պետք է տա։ Ոչ, ինչ որ սերմանում ես, այն էլ հնձելու ես։ Դրա համար ասում եմ, մի խաբվեք, Աստված ծաղր չի լինում։ Այդպես է։ Այդ քո գործը, թանկագին եղբայր եւ քույր, քո իմաստությունը կայանում է հենց սրանում, որ այս պարզ ճշմարտությունը հասկանաս։ Կարևոր է, որ մենք սա հասկանանք, հոգևոր աշխարհը արձագանքում է այն ամենին, ինչը կատարվում է նյութականում։ Անպայման այդ արձագանքը լինում է։ Հիմա ուրիշ կրոնների մեջ սա կարող է ուրիշ բառով են բնորոշում։ Ոմանք ասում են սա կարմա է եւ այլն, դե մի քիչ ավելի շատ դա ուրիշ ավելի այլ հասկացություն է։ Ես հիմա դա չեմ ուզում մեկնաբանեմ, բայց այն որ կա, այդ փոխադարձությունը դա իրականություն է։ Մարդ ինչ որ ցանի, այն էլ կհնձի։ Եբրայեցիս 3:12-19 Նայեցեք եղբայրներ, չլա որ ձեզ մեկուն ներզնին անհավատության չար սիրտ ըլլա եւ ապստամբի կենթանի Աստծո դեմ։ Չլինի թե հանկարծ եղբայրներ ձեր մեջ անհավատության չար սիրտ լինի, որը ապստամբի Աստծո դեմ։ Չլինի թե հանկարծ, այսինքն սա վտանգավոր բան է։ Սա շատ վտանգավոր բան է։ Ինչու՞։ Հիմա կարդանք, հա։ Հապա ամեն օր մեկս մեկ հորդորեցեք, քանի որ այսօր կսվի, որ չլա թե ձեզ մեկը խստանա մեղքին խաբեությունովը։ Քանզի մենք Քրիստոսին մասնակից եղած ենք, միայն թե այն հաստատության սկիզբը միջև վերջ պինդ բռնենք, քանի որ կսվի, այսօր եթե անոր ձայնը պիտի լսեք, ձեր սրտերը մի խստացնեք բարկացնելու ատենի պես, քանզի ոմանք, լսում եք, լսեցին ու բարկացրեցին, բայց ոչ ամենքը, որ Եգիպտոսեն ելած էին, Մովսեսին ձեռքով, որոնց մեզ զզվեցավ այն 40 տարին, չէ որ մեղանչողներ են, որոնց ոսկորները անապատի մեջ ընկան, եւ որոնց համար երթում հրավ իր հանգիստը չմտնել, եթե ոչ անհավատներուն համար, եւ իրավմամբ չկրցան մտնել իրենց անհավատությանը պատճառով, չկարողացան մտնել խոստացյալի երկիրը, ինչի համար, իրենց անհավատության պատճառով, անհավատությունը անհնար է չթողնի իր հետևանքները, ինչպես այն անհետևանք չթողեց իսրայելցիների կյանքում, այն անհետևանք չմնաց, թեև Աստված սիրելով, ողորմելով այդ ժողովրդին հանեց Եգիպտոսից, բայց անհավատ գտնվեցին եւ մեղքի մեջ շարունակական ապրելով անհավատ գտնվեցին եւ հետևանքը կրեցին, հետևանքը եղավ այն, որ նրանց ոսկորները մնացին անապատում եւ չմտան խոստացյալ երկիրը։ Այդպես եւ պետք է ուշադրություն դարձնենք մեր լսած խոսքերին։ Եվ ինչպես դարձյալ Եբրայեցիս նամակի մեջ Աստծո խոսքն ասում է, անտարբեր չգտնվենք այն ամենին, ինչ որ լսում ենք մենք, ինչը որ հրճակվում է մեզ։ Անտարբեր չգտնվենք, անհավատ չգտնվենք։ Չասենք, դե հերթական քարոզն է, չասենք լավ քարոզ էր, պետք չի ես գնահատականը, լավ քարոզ է, շատ օրտված քարոզ է, օրտվածը կլինի այն ժամանակ, երբ որ մենք հետևություններ անենք։ Երբ որ մենք նայենք, մեր սրտերը քննենք, ասենք եղբայր, իմ մեջ անհավատության սերմեր կա, մի կարծեք, որ եթե մենք Եգիպտոսից դուրս ենք եկել, ուրեմն նաև դուրս ենք եկել անհավատությունից։ Այդպիսի բան գոյություն չունի։ Մարդ կարա դգա տարիներով եկեղեցի, բայց անհավատության սերմերը մեջը լինի։
Էդի այդպես է, եկեղեցի գալ կամ սուրբ գիրք կարդալ եւ այլն չի նշանակում, որ անհավատությունը մեջը հաղթահարված է։ Ուրեմն պրպտենք մեր սիրտը ու փնտրենք այդ անհավատության սերմերը ու հասկանանք այդ որտեղից է գալիս։ Որովհետեւ հոգևոր աշխարհը միշտ արձագանքում է այն ամենին, ինչը կատարվում է նյութական աշխարհում։ Անհետևանք չի մնում։ Տերը թող օրհնի ամենքից թանկագին քույրեր եղբայրներ եւ լուսավոր է մեր միտքը ավելի ճանաչելու հոգևոր աշխարհը, ընկալելու հոգևոր աշխարհը։ Եվ այս ճամփորդությունը, որ մենք միասին անելու ենք, թող այն մի նոր յուղի պես օծություն բերի մեր կյանք եւ լուսավորի մեր սիրտը, մեր միտքը ճանաչելու հավիտենականը։ Մենք երջանիկ մարդիկ ենք, որ Աստված մեզ այս նյութական աշխարհը տվել է, որի մեջ մենք ծնունդ ենք առել, բայց սրա մեջ նաև մեզ տվել է միտք, բանականություն, ճանաչելու մատերիայից այն կողմ եղած աշխարհը։ Ուզենք թե չուզենք, մենք ուղևորվում ենք դեպի այնտեղ։ Ավել լավ չէ։ Գիտեք ինչ, նա որ գիտի ուր է գնում, հանգիստ է գնում, խաղաղ է գնում։ Խաղաղ հրաժեշտ տալիս։ Նա որ չգիտի, նա որ անհավատության մշուշի մեջ է, նրա համար դա տրագեդիա է, ողբերգություն է։ Թող Տերը լուսավորի մեր միտքը, որ մեր կյանքի օրերը ապրենք ուրախ եւ խաղաղ։ Եվ ինչու՞ չէ, եթե մի օր էլ ժամանակը գա, սահմանված ժամանակը գա ծնունդ առնելու, չեմ ասում մահվան, այլ ծննդյան մեր արարչի գրքում հայտնվենք։ Օրհնյալ լինի նրա սուրբ ու պատվական անունը բոլոր դարերում եւ հավիտյանս։ Ամեն։ Ովքեր կանենք եւ աղոթենք։ Փառապանց մեր Տեր, խոնարհում ու երկրպագություն քեզ Տեր։ Շնորհակալ ենք պաշտելի Աստված մեր, որ այս բաները ծածուկ պահեցիր աշխարհի իմաստուններից եւ տղոց հայտնեցիր, մանոկներին հայտնեցիր։ Ոչ այդքան խելացի, ոչ այդքան իմաստուն, ոչ այդքան գրագետ կամ կրթված, բայց քո հոգիով լուսավորված։ Պաշտելի մեր Սուրբ Հայր, այս ուսուցումների մեջ Տեր լուսավորիր մեր հոգին, մեր միտքը, մեր բանականությունը եւ լուսավորիր նաեւ մեր քայլերը, որ իմաստավորված ապրենք աշխարհիս վրա։ Ամեն մեր քայլի համար երախտապարտ ենք ով Տեր։ Ամեն մեր կյանքի օրվա եւ վայրկյանի համար ենք շնորհակալ ով Տեր։ Թող այն իմաստավորվի ճանաչողությամբ, հասկանալու ուր է ուղևորվում մեր կյանքը, ուր են տանում մեր ճանապարհները։ Փառք ես Հիսուս Քրիստոս, որ դու ես այդ ճանապարհը։ Դու ես ճշմարտությունը եւ դու ես կյանքը։ Փառք ես, որ քեզանով հաստատված խոստում ունենք հանդիպելու մեր հոր հետ, մեր երկնային հոր հետ։ Քեզ փառք հավիտյան դարերում եւ մեր աղերստը խնդրանքն է, որ դու ներգործես բոլոր մարդկանց սրտերի մեջ, ովքեր ես քարոզը կլսեն, եւ այն տանի մարդուն ապաշխարության ու փրկության։ Հիսուսի սուրբ ու պատվական անունով խնդրում եմ, որ ձեռքդ մեկնես բոլոր հիվանդներին, տկարներին, բժշկես, վեր առնես ամեն ցավ, նրանք ովքեր որ աղոթքի խնդրանք են ուղղել, բանավոր եւ գրավոր համացանցի միջոցով աղոթում եմ, որ դու ողորմած լինես նրանց հանդեպ, գթաս, բժշկես, օրհնես, օգնես ու զորավիկ լինես Տեր։ Շնորհակալ եմ նաեւ այն երկնային պարգևիդ համար, որ երկու օր առաջ ստացանք քեզանից։ Փառք ես Տեր, վայր ու պահպանիր նրա հոգին, շունչը, մարմինը, անվանդ փառքի համար։ Եվ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդակցությունը ձեզ հետ լինի, գնացեք խաղաղությամբ։ Ամեն։